հաջորդ հարցը։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, կցանկանայի նախ մեկնաբանեիք Եվրամիության հետ ռազմավարական նոր փաստաթղթի շրջանակներում այն շեշտադրումը, որը վերաբերում էր ներդրումներին և այնպիսի նախաձեռնություններին, ինչպիսին օրինակ Խաղաղության խաչմերուկն էր։ Այ խոսքը ինչ ներդրումների մասին է, ինչպիսի ներդրումների մասին է, ինչ բնույթի և նաև դրա քաղաքական կողմը, այսինքն թերևս սա առաջին անգամ չէ, որ միջպետական, միջազգային փաստաթղթերում Խաղաղության խաչմերուկը նախագիծը արձանագրվում է։ Այ դա ինչ նշանակություն ունի։ Եվ եթե կարելի է, երկրորդ հարցս վերաբերում էր ШՀԿ անդամակցությանը, այդ ուղղությամբ ինչ-որ քայլեր տարվում են, և Չինաստանի հետ հարաբերությունները կրկին Խաղաղության խաչմերուկի շրջանակում ինչ կարևորություն ունեն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե, շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել և Հայաստանի Հանրապետությունը Եվրամիության հետ ստորագրել է ռազմավարական գործընկերության օրակարգը, և սա կարևոր փոփոխություն է և կարևոր զարգացում է մեր հարաբերություններում։ Ինչ վերաբերում է ներդրումներին, ակնհայտ է, որ օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնություններից հետո և Խաղաղության խաչմերուկ նախագծից բխող Trip Route նախագծի հայտարարումից հետո ներդրումային հետաքրքրությունը Հայաստանի Հանրապետության նկատմամբ էականորեն մեծացել է, և մենք բնականաբար շահագրգռված ենք, որ այդ թվում Եվրամիությունը ենթակառուցվածքային ծրագրերին ունենա շատ կոնկրետ մասնակցություն և ներկայություն, բայց նաև տեղյակ եք, որ մեր համագործակցությունը միայն տարածաշրջանի ենթակառուցվածքների, տրանսպորտային ենթակառուցվածքների թեմային չի վերաբերվում, այլ շատ ավելի լայն համատեքստ ունի։ Գիտեք, որ դեռևս տարիներ առաջ Եվրոպական միությունը բարձրաձայնեց Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն ցուցաբերելու համար։ Այդ աջակցությունը վերջերս մենք որոշակի ամփոփումներ ունեցանք, արդեն, եթե հիշողությունս չի դավաճանում, 500 միլիոն եվրոյից ավել ներդրումներ արվել են Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում բանկային համակարգի միջոցով մասնավոր հատվածին վարկավորման ճանապարհով և այդպես շարունակ, և Եվրամիության հետ մեր հետագա հարաբերությունները խորանալու են, զարգանալու են, և իհարկե Խաղաղության խաչմերուկում, այդ թվում Trip Route նախագծի շրջանակներում մենք ակնկալում ենք Եվրամիության կոնկրետ ներդրումային ծրագրերը և մասնակցությունը։ Ուզում եմ ասել նաև ի միջի այլոց, որ մենք շարունակում ենք մեր ակտիվ աշխատանքը Trip Route նախագծի ռազմավարական շրջանակը ճշգրտելու ուղղությամբ, մենք փաստաթղթերի վրա աշխատում ենք, և ես կարող եմ ասել, որ իմ աչքաչափը ասում է, որ մենք լավ տեմպով առաջ ենք ընթանում, և մենք մեր նշած ժամանակահատվածում արդեն կունենանք Trip Route նախագծի իրացումը, սկզբնական շրջանում իրավական և հայեցակարգային որոշակի փաստաթղթերի մշակում և ընդունում, հաջորդ փուլում պայմանագիր և հաջորդ փուլում արդեն գործնական աշխատանքների իրականացումը գետնի վրա։ Ինչ վերաբերվում է Շանհայի համագործակցության կազմակերպությանը, գիտեք, որ մենք հետաքրքրություն ունենք դառնալ կազմակերպության անդամ և նաև Չինաստանի հետ էլ ռազմավարական գործընկերության փաստաթուղթ ստորագրեցինք, և կարծում եմ, որ Չինաստանը նույնպես մեր շատ հուսալի և կարևոր գործընկերն է բոլոր ուղղություններով, և մենք շահագրգռված ենք Չինաստանի հետ մեր հարաբերությունները և Շանհայի համագործակցության կազմակերպության հետ մեր հարաբերությունները զարգացնելու և խորացնելու ուղղությամբ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։